Մենք նաև բացատրեցինք, որ իր այս հատկությամբ նանոպլաստիկը նման է էլեկտրետի, մի նյութի, որը կարող է շատ երկար ժամանակ պահպանել էլեկտրաստատիկ լիցքը, այսպես ասած, էլեկտրաստատիկ էլեկտրականությունից պատրաստված մագնիսի։ Խնդիրը բացահայտելով, ԱլլաՏրայի գիտնականները նույնպես առաջինը նշեցին դրա լուծումը, այն է, եթե նանոպլաստիկը զրկվի իր էլեկտրետային հատկություններից, դրա վնասակարության արմատը կարող է վերացվել, այլ կերպ ասած, նանոպլաստիկը պետք է իներտ դառնա, զրկվելով իր լիցքից։ Պարզ է հնչում, բայց իրականում դա աներևակայելի բարդ խնդիր է։ Խնդիրը նոր տեսակի, տարբերվող հատկություններով պլաստիկ ստեղծելը չէ, այլ նանոպլաստիկի այն հատկությունների փոխակերպումը, որն արդեն գոյություն ունի մեր մարմիններում, մոլորակի վրա գտնվող մյուս բոլոր կենդանի էակների մարմիններում, ինչպես նաև ամբողջ աշխարհում, օդում, ջրում և հողի մեջ։ Այսօր այս խնդրի լուծման որոնումը պետք է միավորի ամբողջ աշխարհի գիտնականներին։